Այսօրվա տվյալի համաձայն կատարված 1038 թեստից հաստատվել է կորոնավիրուսի 62 նոր դեպք, առողջացել է 32, մահացել 3 մարդ։ Մինչև օրս մահացել է 900 մարդ, մահվան դեպքերը այլ պատճառով 275-ն են։ Վարակի հաստատված 44845 դեպքից առողջացել է 40121, փաստացի բուժվում է 3549 քաղաքացի։ Կատարվել է 219177 թեստավորում։ Արցախում իրականացված 191 նմուշառումից հաստատվել է կորոնավիրուսի 3 նոր դեպք։ Վարակի հաստատված 315 դեպքից 270-ը հաղթահարել է հիվանդությունը, փաստացի բուժվում է 43, մեկուսացված է 64 քաղաքացի։ Մինչև այսօր կատարվել է 12181 փորձանմուշի հետազոտություն։ Իրազեկման ու խիստ վարչարարության շնորհիվ տնտեսվարողների մոտ զգալի նվազել են պարետի որոշումները խախտելու դեպքերը, սրա մասին հայտնել է առողջապահության և աշխատանքի տեսչական մարմինը։ Տեսչական մարմինը Երևանում իրականացրել է ամենալայնածավալ ստուգայցը։ Տեսչականի աշխատակիցների 24 խումբ մանրակրկիտ ծրագրված ուղղություններով անակնկալ այցելել է ամենատարբեր ոլորտներ։ Եթե արտակարգ դրության սկզբում տնտեսվարողների մեծ մասն անտեղյակ էր համավարակի կանխման նորմերին ու կասեցվում էր ստուգվածների մոտ 50-60% գործունեությունն, ապա այժմ խախտումները նվազել են շուրջ 80%-ը։ Սկզբում մենք մշտադիտարկում էինք ինչ-որ մի 50-60-100 տնտեսվարողների, դրանց համարյա կեսը և կեսից ավելին գնում էր փակման։ Իսկ այսօր փակվում են համարյա 7-8-10% ամենամաքսիմումը։ Դրա համար դա կարելի է համարել, որ աշխատանքի արդյունքը վերել է իր, հասել է իր նպատակին։ Հայաստանում կորոնավիրուսի նահանջը հաշվի առնելով Ուկրաինան մեր երկիրը պանդեմիայի ընթացքում առաջին անգամ ընդգրկել է կանաչ պետությունների ցանկում։ Կիևի նոր որոշման մասին տեղեկացնող Ուկրաինայում Հայաստանի դեսպանատունը հայտնել է, որ մեր այն քաղաքացիները, որոնք այդ երկիր մուտք գործելու իրավունք ունեն, այլևս ստիպված չեն լինի ինքնամեկուսանալ կամ ՊՇՌ տեստ անձել, բայց ուժի մեջ է մտնում COVID-ի հնարավոր բուժման ծախսը փակող ապահովագրություն ունենալու պարտադիր պահանջը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Տավուշի մարզի սահմանամերձ համայնքներ։ Առաջին կանգառը եղել է Չինարին, որտեղ կառավարության ղեկավարը շնորհակալություն է հայտնել սահմանապահ բնակիչներին հուլիսյան հաղթական մարտերում մեր զինված ուժերին ամուր թիկունք կանգնելու համար։ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է նաև բնակիչներից մեկի նոր տան կառուցման աշխատանքին։ Տունն ամբողջովին ավերվել էր հրետակոծության հետևանքով։ Այս իրավիճակներում պետությունը պետք է կարողանա իր պարտավորությունները հստակ կատարել։ Բայց ելե եմ ասում, այսօր Հայաստանում մենակ սահմանապահ գյուղերում չէ, ցանկացած տեղ, մի տեղ մի հատ քանդված փողոց սարքում ես, այն 5 մետր են կոմի փողոցը ասում, բախի չես իմ սարքում, ինչ ես իրանը սարքում։ Ու երբեմն տպավորությունն այնպիսին է, որ ավել լավ է ոչ մի բան չանես, որ բոլորը իմանան, որ ոչ մեկի համար ոչ մի բան չի արել։ Սա վատ տրամաբանություն է, և առաջարկում եմ այդ տրամաբանությամբ չգնալ ավել։ Հաջորդ խնդիրը որ կա, մեր պետական աջակցությունը ընդհանրապես պետք է մենք կազմակերպենք դրանց, որ մարդկանց ոչ թե զրկի որևէ բան անելու մոտիվացիայից, այլ ընդհակառակը քաջալելու, որովհետև հիմա այսպես ասած բարեգործական տրամաբանությունը շատ հաճախ ինքը վնասակար է, որովհետև եթե շատ կարևոր է, որ մենք կարողանանք պետության և քաղաքացու պարտավորությունների ճիշտ բալանս ձևակերպել, ինչն է պետության պարտավորությունը, ինչն է քաղաքացու պարտավորությունը։ Մենք պետք է արձանագրենք մի բան, որ Հայաստանի Հանրապետությունում խնդիրներ լուծելու, բոլոր խնդիրներ լուծելու ձևը աշխատանք։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովը հավանություն է տվել Հայաստանի և Եվրոպական մի քանի պետության միջև առանց թույլտվության բնակվող անձանց հետընդունման մասին համաձայնագրի կիրարկման արձանագրությունները վավերացնելու։ Հարցը հանձնաժողովում ներկայացրել է միգրացիոն ծառայության պետ Արմեն Ղազարյանը։ Կառավարությունը հարկադիր վերադարձած և կեցության վայր չունեցող Հայաստանի քաղաքացիներին 6 ամիս տրամադրելու է 60,000 դրամ բնակարանի բարձի փոխհատուցում։ Արձանագրությունների նպատակն է կողմերի միջև գործունեության հարաբերությունների շրջանակում դյուրացնել ռեադմիսիայի համաձայնագրի իրականացումը։ Արձանագրությունները նախատեսում են մանրամասն կանոններ Հայաստանի Հանրապետության և Բենիլյուքսի, Գերմանիայի և Բուլղարիայի միջև հարաբերություններում կիրարկման մասով, մասնավորապես սահմանվում են կողմերի իրավասում արմինները, հետընդունման և տարածման դիմումների ձևերը, հաղորդակցության միջոցները, երրորդ երկրների քաղաքացիների և քաղաքացիություն չունեցող անձանց հետընդունման համար առերևույթ ապացույցի լրացուցիչ փաստաթղթերը, հարցազրույցների կազմակերպման կարգը, հետընդունման և տարածման ընթացակարգերը։
Beauty of Armenia տուրիստական ընկերության գործնեությունից ուժեղ քաղաքացիներին քնչական կոմիտեն հորդորել է դիմել Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական բաժին։ Խարդախություն կատարելու հարկանիշներով հարուցված քրեական գործով իրավապահներն այժմ փորձում են պարզել տուր օպերատորի տնօրենի կողմից զբոսաշրջիկներից գումար հափշտակելու դեպքի մանրամասները։ Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն իջել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հոկտեմբերի մատակարարումների ֆյուչերսների գինն իջել է 1.5% եւ կազմել բարելի դիմաց $42.02. Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի սեպտեմբերի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն էժանացել են 0.618% եւ կազմել բարելի դիմաց $38.35։ Հայաստանի Հանրապետության Կենտրոնական Բանկը տեղեկացրել է, որ ամերիկյան դոլարն այսօր միջին արժեցել է 488 դրամ 12 լումա։ Եվրոպական արժույթի գինը կազմել է 577 դրամ 25 լումա։ Ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 6 դրամ 42 լումա։